Բարև ձեզ սիրելի երեխաներ։ Դասերից հետո, երբ ճաշել եք եւ ուզում եք մի փոքր հանգստանալ, միացեք առաջին ալիքին։ Այսուհետ, երկուշաբթիից հինգշաբթի հանդիպելու ենք առաջին ալիքի եթերում եւ խոսելու ենք շատ հետաքրքիր պատմությունների մասին։ Մենք ձեզ պատմելու ենք այն բոլոր մեծ մարդկանց մասին, որոնք հայ են, որոնցով մենք միշտ եւ ամենուր հպարտանալու ենք։ Իսկ մեր գործընկեր Հայկը ձեզ կտեղեկացնի տեղեկատվական տեխնոլոգիաների ամենավերջին նորությունները։ Կզրուցի այդ ոլորտում քիչ թե շատ հայտնի երեխաների հետ եւ ամենակարևորը կսովորեցնի մեդիագրագիտություն։ Իսկ վերջում անպայման հուր կունենանք, իմանանք թե նա ով է եւ ինչ հաջողությունների է հասել։ Բայց ինձ արդեն հետաքրքիր է, թե այսօր ինչ պատմություն եք պատմելու, կհուշես։ Իհարկե։ Նետուաղեղ։ Որսորդ։ Մոտ է, մարդ է, ուժեղ է եւ ունի նետուաղեղ։ Սպասիր, նա իր նետով սպանել է թշնամուն։ Այո, շատ հայտնի հայ է, որի հաղթանակը մեզ հայերիս համար կարևոր է։ Ես հասկացա, Հայկ Նահապետ, ահա թե դու ում ես ինձ փորձում ներկայացնել։ Էցես, շատ գերազանցիկն ես, գիտես։ Մեկ րոպե, մենք մոռացանք ծանոթանալ։ Ողջույն, ես Արաքսն եմ։ Ես Նատալին։ Այսուհետ հանդիպելու ենք հանրային հեռուստաընկերության եթերում 14:00-ին, չմոռանաք։ Դասերից հետո խոսելու ենք շատ հետաքրքիր բաների մասին, խաղեր ենք խաղալու, տեղեկատվական ոլորտի ամենաթարմ նորությունների մասին ենք իմանալու եւ զրուցելու ենք շատ հայտնի եւ տաղանդավոր երեխաների հետ։ Բայց ինձ արդեն հետաքրքիր է, Հայկի ու Բելի պատմությունը, կարող ենք սկսել։ Գնացինք։ Միջագետքի բռնակալ Բելը հպատակեցնում է բոլոր հսկաներին ու ժողովուրդներին եւ պարտադրում պաշտել իրեն։ Այդ ամբողից միայն մեկը չի ենթարկվում Բելին՝ ազատասեր ու քաջ Հայկը։ Հավաքելով իր գերդաստանն ու զորքը, Հայկը վերադառնում է նախնյաց երկիր, որն ընկած էր Արարատ ու Արագած լեռների միջև։ Հայկը հիմնում է Հայկաշենը, որտեղ խաղաղ ապրում են նրա սերունդները, այսինքն մենք հայերս։ Կարելի է ասել, որ հայոց պատմության հիմքերը հենց այդտեղ են։ Բայց այդքան հեշտ է ավարտվում ամեն ինչ, կարծես թե Բելը Հայկին հանգիստ չի թողնում։ Բելը որոշում է հաղթել Հայկին, պատերազմելով նրա դեմ։ Նա մի մեծ բանակ է կազմում եւ ներխուժում հայոց երկիր։ Հայկը իր բազմաթիվ զավակներով եւ թոռներով Հայկաշենից մեկնում է Վանալճի մոտակայք։ Սկսվում է ճակատամարտը։ Հայկը բոլորին հավասար մարտենչում է, մինչդեռ Բելը խուսափում է մարտից, բարձրանում է բլրի վրա եւ հետևում ընթացքին։ Ճակատամարտի ամենաթեժ պահին Հայկը նկատում է բլրի վրա կանգնած Բելին։ Նա անցնում է գետը եւ նետահարում է Բելին եռաթև նետով։ Քանի որ Հայկի նետը երկաթե ծայր ուներ, իսկ Բելի լաթերը պղնձից էին, Հայկի արձակած նետը անցնում է Բելի լաթերի միջով եւ սպանում նրան։ Հայկի տարած հաղթանակի եւ նրա բազում լավ գործերի համար ժողովուրդը երկիրը անվանում է Հայք։ Հիմա պարզ է, չէ՞, թե ինչու Հայ եւ Հայաստան։ Բարև, ես Հայկ Սիսերյանն եմ, 18 տարեկան, ռոբոտների խենթ, գիժ, խելագար։ 5 տարի առաջ պատերազմի պատճառով ես իմ ընտանիքի հետ միասին Սիրիայից տեղափոխվեցի Հայաստան, ապրելու նպատակով։ Եվ քանի որ փոքր ժամանակից ես սիրել եմ ռոբոտներ, փորձել եմ տարբեր ռոբոտներ պատրաստել, քանդել եմ ու հավաքել եմ, այդ պատճառով որոշեցի հաճախել Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, որպեսզի ավելի լավ ծանոթանամ եւ սովորեմ ռոբոտաշինությունը։ Հաճախեցի առաջին դասընթացը։ Հետո արդեն ժամանակն էր երկրորդ դասընթացին, որի ժամանակ ես եւ երկու ընկերներ միասին ստեղծեցինք բիլիարդ խաղացող ռոբոտ, որը հնարավորություն էր տալիս երեխաներին խաղալ իրենց տանը, ինչպես նաեւ նախատեսված էր հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Իսկ այժմ դուք կտեսնեք մի հոլովակ, որը ես նկարահանել եմ 2016 թվականին։ Տեսեք, թե ինչ եմ ստեղծել։ Կարճ ասած, ռոբոտաշինությունն իմ տարերքն է։ Հաճախել եմ բոլոր հնարավոր դասընթացներին եւ սովորել ռոբոտ պատրաստելու հնարքները։
Ինձ չափազանց հետաքրքիր է տեխնոլոգիաների աշխարհը եւ այդ պատճառով որոշեցի այդ ամենով կիսվել նաեւ ձեզ հետ հանրայինի եթերում շաբաթը 4 անգամ, որպեսզի դուք էլ ծանոթանաք տեխնոլոգիաների աշխարհի հետ։ Ունենալու ենք տեխնոլոգիաներով տարված եւ այս ոլորտում աշխատող հյուրեր։ Սովորելու ենք ինչպես դառնալ մեդիագրագետ եւ սովորենք տեխնոլոգիաների մասին ամենահետաքրքիրը։ Ամեն անգամ այս ժամին այստեղ հանդիպելիս ես ձեզ պատմելու եմ, թե ինչ նորություններ կան նորագույն տեխնոլոգիաների աշխարհում։ Իսկ եթե այդքան էլ չեք պատկերացնում այդ զարմանահրաշ աշխարհը, մի մտածեք, որ սա ձեզ համար չէ, քանի որ մենք սովորելու ենք ամեն ինչ միասին։ Դե ինչ, գնացինք։ Մենք օգտագործում ենք մեր գիտելիքները նոր սարքեր ու գործիքներ ստեղծելու համար, իսկ այդ սարքերն ու գործիքները հեշտացնում են մեր կյանքը։ Օրինակ, մենք հիմա հաշված րոպեների ընթացքում կարող ենք մեքենայով կամ հեծանիվով տեղաշարժվել մի տեղից մյուսը, կամ մի քանի րոպեում կարող ենք տաքացնել մեր ուտելիքը։ Բայց չէ որ միշտ ամեն ինչ այդքան հեշտ չի եղել։ Մարդիկ սկսել են ամենասկզբից։ Բոլոր դարաշրջաններում էլ ստեղծել են տեխնոլոգիաներ։ Այո, պետք չէ զարմանալ։ Տեխնոլոգիա ասելով կարևոր չէ միայն հիշել հեռախոսը եւ համակարգիչը։ Տեխնոլոգիա կարող է լինել նույնիսկ կրակը։ Ահա թե ինչպես։ Օրինակ հին ժամանակներում մարդիկ սկսեցին տարբերվել կենդանիներից, երբ կարողացան կրակ ստանալ եւ եփել իրենց սնունդը։ Արդեն հասկացանք, որ կրակը մի գործիք էր, որը հեշտացրեց մարդու կյանքը։ Մարդիկ օր-օրի հասկանում էին, որ իրենց ավելի շատ գործիքներ են պետք բնության մեջ ապրելու համար։ Այդ ժամանակ նրանք սովորեցին քարից տարբեր իրեր պատրաստել։ Քանի որ ամենաշատը հենց քարն էր օգտագործվում, այդ պատճառով էլ այս շրջանը կոչվեց քարի դար անունով։ Քարի դարում մարդիկ զբաղվում էին որսորդությամբ եւ հավաքչությամբ, իսկ քարանձավների պատերին պատկերում էին տարբեր կենդանիների։ Այնուհետև մարդիկ առաջին անգամ կենդանի ընտելացրին։ Այդ կենդանին շունն էր։ Շներն օգնում էին մարդկանց որսի ժամանակ եւ զգուշացնում էին, երբ վտանգ էր լինում։ Իդեպ, հենց այս ժամանակաշրջանում մարդիկ սկսեցին նաեւ ձկնորսությամբ զբաղվել։ Ավելի ուշ մարդիկ արդեն այնքան գործիքներ էին սովորել պատրաստել, որ մշտական բնակավայրեր էին ստեղծել։ Նրանք զբաղվում էին գյուղատնտեսությամբ, պահում էին տարբեր կենդանիներ։ Այնինչ դրանից առաջ նրանք թափառական ցեղերով էին ապրում։ Ավելի ուշ մարդիկ սովորեցին աշխատել մետաղներով։ Նրանք հայտնաբերեցին բրոնզը, երբ խառնեցին երկու տարբեր մետաղներ։ Այս ժամանակն էլ հայտնի դարձավ բրոնզի դար անունով։ Արդեն հասկացանք, մարդիկ իրենց գործիքները կամ այսպես ասած իրենց տեխնոլոգիաները սկսեցին պատրաստել բրոնզից։ Մեզ շրջապատող աշխարհում շատ մետաղյա իրեր կան։ Դրա համար էլ մենք դժվար կպատկերացնենք մարդկանց զարմանքը, երբ նրանք առաջին անգամ մետաղ տեսան։ Ի տարբերություն քարի, բրոնզը կարելի էր հալեցնել եւ ստանալ գործիքներ այն ձևով, ինչպես ավելի հարմար կլիներ աշխատել։ Այսպիսով բրոնզի դարում մարդիկ ստեղծել են տարբեր գործիքներ, զենքեր եւ նույնիսկ զարդեր, եւ հենց այս ժամանակաշրջանում էլ սկսել են առևտրով զբաղվել։ Բրոնզի դարում մարդիկ շատ կարևոր հայտնագործություն արեցին։ Հայտնաբերեցին անիվը, բայց այսօր դրա մասին չեմ խոսի, թե ինչ կարևոր դեր ունեցավ անիվը մեզ համար, դուք կիմանաք մեր հաջորդ հանդիպման ժամանակ։ Իսկ հիմա Մենք վերադարձանք սիրելի երեխաներ։ Ձեզ հետ են Արաքսը Եվ Նատալին։ Մեր հաղորդման շրջանակներում խոսելու ենք երեխաների հետ, որոնք մեծ հաջողությունների են հասել։ Դա մեզ կօգնի, որպեսզի մենք էլ մեր ազանքներին իրականություն դարձնենք։ Այսօրվա մեր հյուրը Մերի Մուսինյանն է։ Նա 6 տարեկանից կանոն է նվագում եւ ելույթ է ունեցել աշխարհահռչակ բեմերում։ Այ ասենք օրինակ Քարնեգի հոլում։ Բայց մենք ուզում ենք ավելի մանրամասն իմանալ նրա մասին։ Դե, սկսենք։ Բարև Մերի ջան։ Երբ առաջին անգամ տեսար կանոնը, ինչ զգացիր։ Անկեղծ չգիտեի կանոնը ինչ է, ընդհանրապես տեղեկություն չունեի այդ գործիքի մասին։ Մայրիկի ընտրություններ, մի օր գնացինք համերգի, ծանոթացա պրոֆեսորիս հետ, խնդրեցի դիպչել գործիքին, ձեռքս սահեցրեցի գործիքի վրա, այդ նուրբ, քնքուշ ձայնը, նրա այդ կառուցվածքը ինձ ուղղակի շատ դուր եկավ ու ես սկսեցի հաճախել Ալեքսանդր Սպենդիարյանի անվան երաժշտական մասնագիտական դպրոց, ՀՀ վաստակավոր կավարժ պրոֆեսոր Ծովինար Հովհաննիսյանի դասարան։ Իսկ այդ լարերը շատ կոպիտ չէին, հենց այդ նուրբ եւ քնքուշ աղջիկը, որ մատերով կպավ կանոնին։ Քնքուշ ձայնը իր նախշերը ինձ գրավեցին ուղղակի։
ու արդեն սկսվեց իմ երաժշտական ուղին։ Իսկ մեծ ու ծանր չէր քեզ համար։ Իհարկե շատ ծանր էր, դրա համար մայրիկը ինձ օգնում էր, որովհետև ինձնից բոյով էր գործիքս։ Իսկ երբ որ համերգներից առաջ լարվում ես, ինչ ես անում, որպեսզի թողնի այդ լարվածությունը։ Ընդհանրապես ինչքան էլ ուզում ես փորձել չլարվել, մեկ է աննշան լարվում ես։ Ուղղակի փորձում էի ինքս ինձ հետ խոսում էի, որ ամեն ինչ լավ է ստացվելու, կնվագեմ ու վերջ։ Բայց կարծում եմ մի քիչ հուզմունքը ված չի։ Իհարկե, հուզմունքը նույնիսկ լավ է ազդում, լավ ազդեցություն է նույնիսկ հուզմունքը ունենում։ Այո, մի քիչ է, այո, բայց շատը ոչ։ Այո։ Իսկ դու օրական քանի ժամ ես պարապում։ 5-ից 6 ժամ օրական պարապում եմ, իսկ ամռանը, որ արդեն դաս չի լինում, 8 ժամ եմ պարապում։ Շատ է, չէ։ Դու կկարողանաս։ Դե եթե ուզեմ կկարողանամ, քանի որ ես էլ եմ երաժշտական գործիք նվագում, եւ եթե պետք լինի, այդքան ժամ կնվագեմ։ Ուրեմն թող պետք լինի, լավ։ Ես այդքան չեմ կարողանա, ես անհամբեր եմ։ Լավ, դու Քարնեգի հոլում ելույթ ես ունեցել։ Այո։ Իսկ հաջորդ մեծ բեմը, որը կուզես որ լինի քեզ համար քո կյանքում։ Այդպես չեմ մտածել անկեղծ, բայց կուզեմ բոլոր աշխարհի բոլոր նվագախմբերի հետ ելույթ ունենալ տարբեր կետերում աշխարհի։ Ինձ թվում է կհասցնես, որովհետև արդեն դու սկսել ես քո ուղին, այս վաղ տարիքում, լավ։ Մերի, իհարկե սա ֆանտաստիկ երևույթ է։ Ցանկացած հասուն արտիստ կերազեր նման վայրում ելույթ ունենալ եւ քեզ բախտավիճակվել։ Հիմա ինձ հետաքրքիր է։ Քո առաջին եւ տպավորված ելույթը որտեղ է եղել եւ քանի տարեկան։ Քանի տարեկան էիր։ Առաջին ելույթս եղել է կամերային երաժշտության տանը, 6 տարեկան էի, 6 ամիս էր ինչ հաճախում էի կանոնի։ Ֆրանսիացիների համար էի այդ օրը նվագում, իրոք հուզմունքս շատ մեծ էր։ Առաջին անգամ բեմ եմ դուրս գալիս այդքան մարդիկ, բայց կարողացա ինձ հավաքել եւ շատ լավ նվագեցի այդ օրը։ Իսկ ամենահիշվող ելույթս իհարկե բոլորն շատ տպավորիչ են ինձ համար, ամեն մեկը յուրովի, բայց այս տարվա ապրիլի 24-ն էր Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում Սուրբ նահատակների հիշատակին նվիրված համերգային երեկոն, հուզմունքս մեծ էր, աննկարագրելի շատ էր, նաև ինձ համար մեծ պատիվ էր այնտեղ գտնվելը, կրակի կողքին, եւ իհարկե պատասխանատվություն, որ քո կատարմամբ են մարդիկ հիշում այդ ողբերգությունը։ Ես տեսել էի քո կատարած ստեղծագործությունը եւ ինչ շատ էր դուր եկել, դու էիր ընտրել այս ստեղծագործությունը։ Շնորհակալ եմ Նատալի ջան։ Ուսուցչուհուս հետ միասին էինք ընտրել, այդ օրը նվագեցի Խաչատուր Ավետիսյան տոկատը։ Հրաշալի է։ Ինձ հետաքրքիր է նաև հետևյալը։ Ծնողները բնականաբար հիանում են քեզնով, մայրիկին դժվար չի ամեն գործ թողած, անընդհատ փոքր ժամանակից այդ կանոնը հետդ բարձրացնի, տանի։ Հիմա դու ինքդ կկարողանաս արդեն տանել այդ կանոնը, թե դեռ ոչ, դեռ մայրիկն է։ Այո, արդեն ես եմ տանում վերում կանոնը։ Իսկ սկզբում չկար դժվարություններ, չէի ուզում ասել, վերջ, ես էլ այս գործիքը չեմ նվագում։ Ոչ, այնքան սիրով էի գնում, որտեվ երևի նախ ուսուցչուհուցել է այդ ամենը գալիս։ Իմ ուսուցչուհին ուղղակի մի հրաշալի մարդ է, մի անձնավորություն է ու շատ սիրով էի գնում։ Իսկ դու ավելի շատ սիրում ես աշխուժ երաժշտություն նվագել, թե մի քիչ մեղմ։ Սիրում եմ ավելի երաժշտական գործեր նվագել։ Իսկ կա ինչ-որ հետաքրքիր պատմություն հենց այդ կանոն գործիքի հետ կապված, որովհետև ինձ համար արդեն մեծ գործիք եւ փոքրիկ աղջիկ, արդեն զավեշտալի դեպքերը կարծում եմ շատ կլինեն։ Որ փոքր էի, երևի մի 8-9 տարեկան էի։ Երաժշտական դպրոցի աստիճաններն էինք բարձրանում, կանոնս իմ ուսերին էր, ուսուցչուհիս հենց իրանում ընկերուհուս հարցրեց. «Քրիստինա, Մերին ուր է, չկա»։ Մեկ էլ ընկերուհիս ասաց. «Հենա, Մերին կանոնի ներքևում է» ու սկսեցին բոլորը ծիծաղել։ Քայլող կանոն բարձրանում այն քիլոմետրի ոտքերով։ Քանի որ դու ասեցիր, որ դու 6-ից 8 ժամ ես պարապում, բայց այս կարանտինի ժամանակ այդքան պետք չէր պարապել, որտեղ ոչ համերգ կար, ոչ մրցույթ, դու ուրիշ ինչով էիր զբաղվում։ Մի օր պարապ էի մնացել, չգիտեի ինչ անեի, ինտերնետն էի բացել, Թավջութակար Հաուսերի երգերն էի նայում, իր նվագները եւ որոշեցի հետը դուետ անել եւ իմաց ստացվեց։ Մեր իմացած Հաուսերի մասին։ Այո։ Բրավո։ Որոշեցի մի երաժշտություն ընտրեցի եւ ինքս ինձ նկարեցի։ Հետո ծրագրի շնորհիվ միացրեցի իրար մեր նվագները եւ այդպես դուետ ստացվեց ու երբ համացանցում տեղադրեցի, շատ մեծ տարածում ձեռք բերեց։ Պատկերացնում եմ ինչքան ունեցել։
կա, որին կուզես այդպես անակնկալ մատուցել քո ձայնագրությամբ։ Յանինի խմբում շատ կուզեմ նվագել։ Շուտով։ Եթե ստացվի, շատ ուրախ կլինեմ։ Կստացվի, դու հասկանում ես, դու արդեն որտեղ ես հասել քո տարիքի համեմատ, ու դեռ ինչեր եք սպասվում։ Ես դրանում ավելի քան վստահ եմ։ Շնորհակալ եմ։ Արի Յանին հանգիստ թողնենք, անցնենք այս պահին Մաքսիմ Գալկինը քեզ ինչպես գտավ։ Այդ ժամանակ ես Ֆրանսիայում հյուրախաղերի էի, մայրիկը զանգահարեց, մեյլից SMS է եկել, Մաքսիմ Գալկինի «Լուչше всех» հաղորդումից ինձ էին հրավիրել այնտեղ մասնակցելու այդ հաղորդմանը։ Ես շատ ուրախացա ու երբ արդեն վերադարձա Հայաստան, երևի մոտ 10 օր հետո մենք մեկնեցինք մայրիկի հետ այնտեղ եւ այդպես ես մասնակցեցի այդ շոուին։ Լավ, անցնենք մեր բլից հարցերին։ Պատասխանում ես շատ արագ առանց մտածելու։ Շատ լավ։ Վարդեր թե արևածաղիկներ։ Արևածաղիկներ, Սպորտային հագուստ թե դասական, սպորտային, Գիրք կարդալ թե մուլտֆիլմ դիտել։ գիրք կարդալ, առյուծ թե եղնիկ։ առյուծ, Նարինջ թե խնձոր։ նարինջ։ Վերջ բլից հարցերը վերջացան։ Դե ինչ, քեզ մաղթում ենք մեծ բեմեր, մեծագույն հաջողություններ եւ առաջ խաղացում։ Իսկ դու ինչ կմաղթես մեր հեռուստադիտողին։ Շնորհակալ եմ անչափ։ Ամենակարևորը որ բոլորս առողջ լինենք այս օրերին եւ իհարկե եթե ինչ-որ նպատակ կամ երազանք ունեք, երբեք չկանգնեք, միշտ գնացեք առաջ, ինչքան էլ որ դժվար պահեր լինեն ձեր կյանքում։ Ապրես, կեցես, լսեցիք սիրելի երեխաներ, այնպես որ պլանշետները դնում եք մի կողմ եւ անցնում եք երաժշտական որևէ գործիք նվագելու, սովորելու եւ ժամանակը այլ կերպ ծախսելու վրա։ Անպայման հետևեք մեր խորհրդին եւ մեզ։ Դասերից հետո։ Կհանդիպենք։ Առայժմ